Շնորհակալություն Աննա Գրիգորյան համեցեք։ Տիկի Մանասյան, դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, որ անչափ կարևորում եք հանրային հանդուրժողականության հաստատումը, բայց պետք է ցավալիորեն արձանագրել, որ այն հանձնաժողովում, որտեղ դուք առաջադրվում էիք, ոչ միայն անհանդուրժողականություններ, այլ նաև խայտառակ բառապաշար էր օգտագործում, սպառնալիքներ էին հնչեցում, բայց այդ իրավիճակին ես ոչ թե անկեղծորեն ակնկալում էի, որ դուք պետք է քաղաքական գնահատական հնչեցնեիք, այլ ինչ որ վերաբերմունք ցույց տայիք, թե կուս կոչ անեիք, չհնչեցնելու նման վիրավորական հայտարարություններ եւ այլն, բայց դուք նախընտրեցիք անհաղորդ մնալ, ես կարծում եմ դա լռելու անհաղորդ մնալ, դա կարծում եմ ավելի վատ է եւ վտանգավոր։ Երկրորդ արձանագրումս այն է, որ անկեղծ ասած, ես շատ ակնկալում եմ, որ ձեր ելույթում կխոսեք հատկապես ամանամերձ բնակավայրերում եւ այս պայնել օրինակ տեղ համայնքում մարդկանց իրավունքների խախտման վերաբերյալ։ Դու գիտեք, որ մարդիկ ունենալով կադրաստային վկայականներ եւ այլն, այս պայն մարդկանց արոտավայրերը օկուպացված են ադրբեջանցիների կողմից, եւ փաստացի այն իրավիճակում, երբ մենք 3 ամիս է չունենք մարդու իրավունքների պաշտպան եւ մարդկանց իրավունքները պաշտպանող ինստիտուտ, որպես այդպիսին այս պայն չկա կամ ներկայացնողը չկա, դուք հատուկ շեշտադրում չարեցիք, կարծում եմ, սրա վրա ես ակնկալում եմ ավելի մեծ ուշադրություն։ Հիմնական հարցս հետևյալն է։ Դուք գլխավոր դատախազի տեղակալնեք, եւ այս պայն այստեղ եք ոչ թե դառնալու գլխավոր դատախազ, այլ մյուս կողմը ներկայացնելու, դառնալու մարդու իրավունքների պաշտպան, որի առաքելությունն է պաշտպանել մարդկանց իրավունքներն ու հիմնարարազատությունները, ընդհանրապես պետական մարմիններից եւ այդ ռեպրեսիվ մեխանիզմից եւ անօրինականություններից։ Հիմա դուք համարձակություն կամք կունենաք քննադատելու դատախազության գործողությունները եւ հաշվի առնելով, որ նաեւ Տիկին Վարդապետյանը ձեր ընկերուհին է, կարծես թե դա չեք էլ հերքել, դուք համարձակություն կունենաք քննադատելու ձեր ընկերուհուն եւ նրա կողմից իրականացված որոշումները։ Շնորհակալ եմ անչափ, Տիկին Գրիգորյան, առաջին հարցի հետ կապված շեշտադրեմ, որ յուրաքանչյուրս իր կերպարն ու ձևաչափում ունի հարցերին անդրադառնալու։ Այն բոլոր հաստատություններում, որտեղ ես եղել եմ, ոչ թե անդրադարձել եմ, բարձրաձայնել եմ խնդիրների մասին, այլ նաև դրանց համար լուծումներ եմ գտել, առանց հատուկ դրանց մասին բարձրաձայնով բղավելու, առանց հատուկ ինչ-որտեղ ինձ վրա գովազդային վահանակներ փակցնելու, ինչը ենթադրում է, որ միայն բարձրաձայնով ինչ-որ խնդիրների մասին խոսելը չէ, որ կարող է վկայել այն մասին, որ որևէ անձ, որևէ երևույթի հետ կապված խնդիր տեսնում է եւ այդ խնդրի լուծման ուղղությամբ քայլեր ձեռնարկում է։ Հատուկ շեշտադրել եմ, որ ատարության խոսք, բռնություն, մարդու արժանապատվությանը նվաստացնող վերաբերմունք եւ ցանկացած այլ նմանատիպ երևույթ շատ բացասական է եւ ամբողջությամբ պետք է բացառել մեր մշակույթից։ Խոսքը միայն իրավական եւ քաղաքական մշակույթի մասին չէ, խոսքը այն ամբողջ կենցաղային մշակույթի մասին է, որը ընդհանրապես մենք կրում ենք, հետևաբար խնդիրների բարձրաձայնումը եւ դրանց լուծումներ գտնելու այդ ամբողջ պրոցեսը մշտապես իմ ամենօրյա, այսպես ասած, չասեմ գործունեության, բայց իմ ամենօրյա ընթացիկ օրվա շրջանակներում է գտնվում։ Երկրորդը, կարծես ցավով հիշատակեցիք սահմանամերձ բնակավայրերի, բնակիչների իրավունքների հետ կապված հարցերը, ես հատուկ ամենաառաջին հարցը, որը բարձրացրի, Արցախի խնդրի արդյունքում ծագած հումանիտար հարցերի լուծմանը վերաբերելի հարցներ, միգուցե ժամանակ չունեմ բնականաբար դրանց շատ ավելի մեծ ծավալով անդրադառնալու, որովհետև այս ֆորմատը եւ ինձ հատկացված ժամանակը դրան հնարավորություն չի տալիս, դրա համար հնարավորություն չի տալիս, բայց շատ ուրախ կլինեմ, եթե մենք միասին կամ այլ գործընկերների ներգրավվածությամբ հետագայում հնարավորություն ունենանք շատ ավելի մանրամասն այդ հարցերը քննարկելու, ես շատ ուրախ կլինեմ, եթե կարողանանք դրանք համատեղ լուծել։ Եվ հաջորդ հարցը, որը վերաբերում էր գլխավոր դատախազությանը, եւ գլխավոր դատախազությանը վերաբերելի հարցը, մի անգամ էլ շեշտեմ, արդեն նշեցի նախորդ հարցերին պատասխանելիս, որ գլխավոր դատախազության առաջնահերթ խնդիրը եւս պետք է լինի մարդու եւ քաղաքացու իրավունքների պաշտպանությունը եւ իմ կողմից իրականացվող կամ ինձ
հանձնվածա ոլորտների բարեփոխման համատեքստում, ես եւս դա առաջնահերթ եմ համարել, հետեւաբար չեմ համարում, որ սրանք տարբեր կողմերում գտնվող երևույթներ են։ Հաջորդը, որ պիտի արձանագրեմ, ես ընդամենը 4 ամիս եմ եղել գլխավոր դատախազի կամ 5 ամիս գլխավոր դատախազի տեղակալ, միշտ 14 տարվա մասնագիտական բոլորովին այլ գործունեություն ունեմ իրականացրած։ Ինչ վերաբերում է գլխավոր դատախազի հետ ունեցած իմ հարաբերություններին, նշեմ, որ ես շատ այլ անձանց հետ եւս ունեմ շատ մարդկային ազնիվ հարաբերություններ, արդեն նշել եմ, որ ես արդարանալու կարիք չունեմ այդ հարաբերությունների համար, հակառակը հպարտանում եմ դրանցով, ի դեպ նման հարաբերություններ ունեմ ոչ միայն գլխավոր դատախազի հետ, շատ այլ տարբեր կառույցներում աշխատող անձանց հետ, տարբեր այլ ուժեր ներկայացնող անձանց հետ, բայց երբևէ դրանք չեն ազդել իմ մասնագիտական գործունեության վրա, եւ այո, ես պատրաստ եմ, բնականաբար, եթե ստանձնում եմ պատասխանատվությունը, գնահատականներ հնչեցնել նաեւ այդ կառույցների գործունեության առնչությամբ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Գովելի է իհարկե, որ դուք ունեք նման շրջապատ, նման մտերիմներ, բայց այս դեպքում ձեր ընկերը, ոչ թե սովորական անհատ է կամ այլ մարմնի ներկայացուցիչ, ձեր ընկերը, ընկերուհին այս դեպքում, հա, գլխավոր դատախազն է, եւ դուք ձեր գործունեության ընթացքում այսպես թե այնպես առնչվելու եք այդ օղակի հետ։ Դրա համար էր իմ հարցադրումը, եւ եթե դուք ասում եք, որ որևէ կաշկանդվածություն չունեք, եկեք մի այսպիսի վարժություն անենք, դուք գիտեք, որ նաև հանրության մեջ հայտնի դարձա, որ վարչապետի օգնականի պաշտոնը ստանցնած Աննա Վարդապետյանը դեռ մինչև դատախազ նշանակվել է, ուղիղ գրավոր ցուցումներ էր տվել եւ ուղղորդել էր քրեական վարույթն իրականացնող մարմին, որ նորենքով անկախ դատավարական սուբյեկտ է եւ գործում է բացառապես նախաքննության շահերից ելնելով, այսինքն հանրային կերպով դա, այսինքն բոլորին տեղ է, բոլորը գիտեն դրա մասին։ Հիմա ես կուզանամ ձեր վերաբերմունքը հայտնեք այդ երևույթին, եթե դուք որևէ կաշկանդվածություն չունեք գնահատականներ հնչեցնելու մասով, պատկերացրեք, դուք արդեն մարդու իրավունքների պաշտպան եք, մեծ հավանականությամբ կընտրեն ձեզ քաղաքական Գրիգորյան, ժամանակը սպառվել է։ Ես ավարտում եմ։ Հիմա ուզում եմ ձեր հստակ վերաբերմունքը, հաշվի առնելով, որ դուք ասում եք կաշկանդվածություն չունեք, հիմա եղել է կոնկրետ միջամտություն նախաքննությանը, ձեր վերաբերմունքը խնդրում եմ այդ կոնկրետ դրվագին, որն իրականացվել է գլխավոր դատախազի, գործող գլխավոր դատախազի կողմից։ Շնորհակալ եմ, Տիկին Գրիգորյան։ Եթե թույլ տաք, իհարկե, ոչ թե սա որպես վարժություն անեմ, որովհետև վարժություն բացառապես մարզվելի սահմանում, փորձեմ պարզապես ձեր հարցին պատասխանել։ Ձեր հարցի հիմնական պատասխանը հետևյալն է. Այդ հարցի վերաբերյալ գոյություն ունի կայացված հստակ դատական ակտ, որը ըստ էության չի կարող որևէ մեկիս կողմից կասկածի տակ դրվել։ Այսինքն, ես եւ բոլոր այլ հանրային պաշտոնյաները առաջին հերթին, քանի որ նրանք կաշկանդված են դատարանների դատական ակտերի նկատմամբ հարգանքի մտնոլորտ ձևավորելու այդ նաև առաքելությամբ, եւ որևէ քաղաքացի չեն կարող այս հարցի վերաբերյալ այլ տեսակետ արտահայտել, քան այն է, ինչ դատական ակտն է սահմանում, հատկապես նորից եմ կրկնում, հանրային պաշտոնյաները։ Մենք կարող ենք որպես քաղաքացի կամ որպես մասնագետ այլ տեսակետ ունենալ հարցի վերաբերյալ, բայց հարցի պատասխանը ըստ էության դատական ակտով է տրվել, բոլոր իրավաբանները ինձ թվում է ինձ շատ հստակ կհասկանան եւ կպատկերացնեն այն հարցի պատասխանը եւ այլ հնարավորության բացակայությունը, որը հարցին կարող է, հարցի որպես պատասխան կարող է հնարավոր լինել այս համատեքստում։ Շնորհակալ եմ։ Արդյոք մենք ասենք։